պնդում են, որ Վլադիմիր Պուտին կոչվածը ամեն ինչ անելու է, որպեսզի խափանի այս գործարքը, եւ Վլադիմիր Պուտինը, այո, նաեւ Բաքվին կարող է թեկուզ հենց այս կոնֆլիկտի պայմաններում, այո, նման պատվեր իջեցնել, շատ լավ իմանալով, որ Բաքուն էլ իր շահաբաժինը կարող է այս ամենում ունենալ, Մոսկվան կարող է սրանով շահագրգռել Բաքվին եւ այս օպերատիվ կապը սկսի աշխատել, ինչն էլ տեղի ունենում։ Բայց հիմա կողմերից մեկը, անկախ նրանից, թե ինչի հետևանք է այդ ամենը, շարունակում է հայտարարություններ անել, որոնք դուրս են օգոստոսի 8-ի այդ փաստաթղթերից։ Սա արդյոք նշանակում է հետքայլ։ Ոչ, չի նշանակում, որովհետև պրոցեսը գնում է իր տրամաբանությամբ, այս հրապարակային կամ եթերային աղմուկին ի հեճուկս։